Արմեն Համլետի Մարտոյան, հանդիսանում եմ Ղրիմի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, ինչպես նաև երկրապահ կամավորականների հրամանատար Ղրիմի Հանրապետության, ինչպես իմացա մեր հերոսների մասին, իրենց աճյունները, որ հայտնաբերել էին, իմ տղաները, պահիսկավիկները, որոնք հանդիսանում են երկրապակամավորականների կազմում են գտնում, հայտնեցին ինձ, որ հայտնաբերել են աճյուններ հայերի, հա, ու սկսեցին կանմիջապես հարազատների որոնողական աշխատանքները, ի շնորհիվ մեր ծանոթ հարազատ բարեկամների, ովքեր այսօր այստեղ են ներկա են, հայտնաբերեցինք հարազատներին, տեղյակ պահեցի Ռուսաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության անձնակազմին, արտաքին գործերի նախարարությանը, մի խոսքով կազմակերպեցինք նախ церемония, ритуальная церемония прощания. Հրաժեշտի, այո, հրաժեշտի ուրեմն արարողությունը հենց Ղրիմի մայրաքաղաքի Լենինի անվան հրապարակում, որտեղ հավաքվել էին Հանրապետության ղեկավարը, ազգային ժողովի նախագահի առաջին տեղակալը, պատգամավորներ, հանրությունը, ողջ կազմը ապալչենիայի և կազակների, հայ համայնքը, մի խոսքով մեծ արարողություն, որտեղ երեխաներ, դպրոցականներ, որոնք եկել էին, ծաղիկներ էին դնում, մեր իրենց հարգանքի տուրքը մատուցեցին, որից հետո տեղափոխեցինք օդանավակայան, օդանավակայանից առավոտ արդեն հասանք Երևան։ Վաղը մեր պլաններում վաղը պետք է լինենք նոյեմբերյանի Կոթի գյուղում, առաջի հողարկավորությունը պլանավորել ենք Կոթի գյուղում Բաբլումյան Հովսեփի հողարկավորությունն է, որից հետո կտեղափոխվենք Արցախ, արդեն Հարությունով Երևանի վերահողարկավորումը կլինի ամսի 20-ին Արցախի Հանրապետությունում։ Պարոն Մարտոյան, երկուսն էլ Ղրիմի ազատագրական պայքարի զոհերն են դարձել։ Այո, երկուսն էլ մասնակցել են Ղրիմի ազատագրմանը և հերոսաբար զոհվել են։ Դրա համար ողջ Ղրիմի ժողովուրդը հավաքվել էր իրենց հարգանքի տուրքը մատուցելու, անկախ իրենց ազգության, կրոնի դավանին եկել էին, որպես իրենց հարգանքի տուրքը մատուցեին։ Այսինքն մինչ այդ հարազատները չգիտեին նրանց, որտեղ են անհայտների ցուցակում են, հայտների ցուցակում են։ Ես մի փոքր դրվակ պատմեմ, ուրեմն բարեկամներից մեկը, Հարությունով Երևանի բարեկամներից մեկը, Մամբել անունով Մոսկվայում էր գտնվում, կտանք իրենց հեռախոսի համարը, զանգեցի, ինքը երևի արդեն 60-ն անց է, երբ որ խոսում է իրար հետ, ինձ թվաց, թե կապը կտրվեց, ես ասում եմ ալյո, ինքը չի պատասխանում, հետո ասում եմ ես ուղղակի չեմ կարում խոսամ, որովհետև արցունքներս պատել է, կոկորցս չեմ կարում խոսամ, ասում եմ հիշել եմ իմ տատիկին, ողորմածիկ, որը 30 տարի ամեն օր շարունակ իրիկունը գնում էր գյուղի ծայրը ու սպասում էր իրա որդուն, իհարկե ուրախացել են, 78 տարի համարելով անհետ կորած ու հանկարծ, որ գտնվում է աճյունը, մի կողմից իհարկե ցավա, բայց մյուս կողմից ուրախությունը, որովհետև իրանց հարազատը փաստորեն հերոսաբար զոհվել էր այն ժամանակվա հայրենիքի, նաև մեր Ղրիմա հայության համար հիմիկվա երկրորդ հայրենիքի համար։ Մարդեն, որտեղ էին նրանց աճյունները թաղված։ Ուրեմն Բաբլումյան Հովսեփի աճյունը հայտնաբերվել է, значит, Կրասնոպերեկոպսկ, Կրասնոպերեկոպսկ, իսկ Արությունովինը Ֆեոդոսիա, Թեոդոսիա քաղաքում։ Իսկ հեշտ էր կազմակերպել նրանց աճյունների տեղափոխումը Հայաստան։ Իհարկե ոչ, իհարկե բարդությունների հետակապված, իհարկե թույլտվությունների հետակապված, այդ ամբողջը ես կազմակերպել եմ իմ ուժերով, իմ նախաձեռնությամբ, տևել է մոտավորապես 2 ամսից ավել։
Հայաստանի իշխանությունները ձեզ աջակցել են այդ տեղափոխման գործընթացը իրականացնելու համար։ Պաշտպանության նախարարությունը տեղեկացվել է, իհարկե իրանք այսօր այստեղ են, աջակցություն հոգեպես, որ իրանք պատրաստ են դիմավորելու, մնացած ինձ ոչ մի բան պետք չէր, որպեսզի աջակցեին, ես իմ ուժերով, իմ կապերով, իմ ամեն ինչով ես վերել հասցրել եմ այստեղ, մինչև վերջին հերոսը կվերահողարկավորեմ, այն ժամանակ կվերադառնամ Ղրիմի Հանրապետություն։ Քանի տարեկան էին մեր հայրենակիցները, երբ ծովեցին։ Մեկը 1911 թվականին ծնված, մյուսը 1912 թվականին ծնված։Ինչպես, հա, ես Իրան հոր եղբոր, եղբոր աղջիկն եմ, ում Հովսեփ Գիգոլի Բաբլումյան, Իրան եղբոր աղջիկն եմ, մեծ աղջիկն եմ։ Ինչ զգացիք, երբ իմացաք, որ ձեր հոր եղբոր աճյունը գտնվել է։ Այդ օրն է ինքը ծովել, այդ օրն է մահացել, շատ արտասվեցի, շատ հուզվեցի, շատ։ Իսկ Ղրիմի ազատագրական պայքարին մասնակցելու ժամանակ, երբ որ գնում էր, ինչ հուշեր ունեիք, ինչ նպատակներով էր գնում։ Փոքր աղջնակ եմ եղել, շատ փոքր եմ եղել, էլի որ պատերազմը սկսվել է, ընդամենը 2.5-3 տարեկան երևի։ Հետո պատերազմը չէր ավարտվել, պապաս էր պատերազմում, չէր ավարտվել պատերազմը, երբ որ մի հատ փոքրիկ ինձ աննշան թուղթ բերեցին տվին տատիկիս, ու տատը սկսեց լացելը, մայրը, Հովսեփի մայրը։ Ու ես էլ անընդհատ ասում էի, ինչ պատահել, ինչ պատահել, ինչու ես լացում, տատիկ ջան, ինչու ես լացում, ասես դու հետո կիմանաս, թե ես ինչու եմ լացում։ Ու տենց իմացան, որ հոր եղբայրը ծովել է, ու մինչև իր մահ գերեզմանը, իր մայրը արտասունքով արտասունքով մտավ հողը։ Հիմա փառք Աստծո, մարդիկ գտել են, շնորհակալ ենք բոլորիցը, որ այդ գործի վրա աշխատել է, անչափ գոհ, շնորհակալ ենք, որ այսօր կգնա իր մայր հողում, իր մասունքները, իր մամայի մոտ, կարժանան իր մայր հողին։ Ինքը ունեցավ աղջիկ, երբ որ ինքը պատերազմում էր, իր աղջիկը ծնվեց, անունը Ռոզա։ Նրա հողն էլ թող թեթև լինի, նա էլ չկա հիմա, մահացել է, բայց ինքը ունի թոռնիկ, թոռ ունի։ Տարիքով մարդը արդեն 60-65 տարեկան փոքր չի, գյուղում արդեն կտենանք։ Ռաձիկ Մանվելը Հարությունյան, ուրեմն Հարությունը Վերվանդ, Սաֆարովիչ, իմ պապիկիս եղբայրներ, որը ուրեմն հայրենական մեզ պատերազմի ժամանակ համարվում էր անհայտ կորած, և ուրեմն երկու օր սրանից առաջ զանգեցին ու ասացին, որ գտնվել է աճյունը և կտեղափոխեն Հայաստան, ու եկել ենք, որպեսզի մնացած մասունքները տանենք և ազնենք հայրենի հողին։ Սպասում էիք, որ մի օր կգա այսօրը։ Մարդ էլ միշտ ինչքան ապրում է, հույսով սպասում է, ու իմ պապիկիս հայրը ու մայրը այդ հույսով սպասելով, այդպես էլ վախճանվեցին, սպասելով իրենց որդիներին, որոց մեկը բարեբախտաբար աճյունը գտնվեց, իսկ մյուսը դեռ անհայտ է։ Ինձ համարում քիչ էր, թե ես ռուսերեն սկսեմ, հետո ռուսերեն, дорогие друзья, как говорят, на том свете нет карманов,
и все уходят ни с чем. Перед нами останки двух героев, двух бойцов Красной Армии Советского Союза, которые воевали за наше светлое будущее. Благодаря им мы здесь стоим, мы дышим, у нас есть потомки. Благодаря им у нас есть небо мирное над головой. Есть история, которая писана ими в книгах, только они не знают об этом. Есть тысячи, тысячи, сотни тысяч таких бойцов, которые лежат еще в земле и не нашли еще своих родственников. И благодаря доблестным бойцам ополчения Крыма, это мои ребята, мои подчиненные, поисковикам, два моих наших соотечественника сегодня прибыли на родную землю, которых вчера торжественно, траурно провожали в столице Крыма, Республики Крым, на площади Ленина, где присутствовали глава республики, Государственный совет, весь корпус депутатский, общественники, казачество, ополчение, дети, школьники и все-все-все, все национальности, независимо от вероисповедания, присутствовали и отдали дань памяти, которую, значит, они заслуживают. Передо мной, значит, останки Баблумяна Авсепа Егоровича, уроженца село Коты Имбирянского района, со звездой, это Ерванд Арутюнов Сафарович, уроженец Нагорного Карабаха, Шуша, который в 41 году при боях за Крым героически погибли и остались в этой земле. И спустя 78 лет их останки нашли и вернули сюда. Если узнаем Шнура Калусин Хайтна, Болор Неркабет Наволнари, Болор Эн Марткан Совкер откликнулись, Овкер Экелен Неркайна Сов, Боровете, Етемен Чуненанг, Нерка Чуненанг, Анциал Чемкунена Апака. Դրա համար մենք ոնց որ ես ասացի, դուք սովորեցրել եք մեր պակալենյային ձեր քայլերով ու առարկով, մենք էլ սովորեցնում ենք մեր հետնորդներին, ովքեր որ արդեն մեր երեխաներին, մեր թորնիկներին ու наставляем, чтобы они тоже своих детей и внуков учили в том же духе, в том же стиле, в том же направлении. Потому что, к нашему большому сожалению, сегодня уже проявляются те силы, которые давно мечтали и ждали об этом, о том, чтобы весь героизм вот этих ребят, которые отдали свои молодые жизни, чтобы приравнять к нулю. Но благодаря нашим усилиям мы не дадим этого. Спасибо. Երկու խոսք ես։ Կանաչ։ Հարգելի ներկաներ, ճիշտ է, հայնական մեծ պատերազմը Հայաստանով չանցավ, բայց հայ ժողովուրդը հսկայացավալ ներդրում ունի հաղթանակի ձեռքբերման գործում։ Ամբողջ, ես կարող եմ ասել աշխարհից, հայնական մեծ պատերազմին մասնակցեց բոլոր դերակեկ մոտ 500-ից ավելի հայորդիներ, որոնցից միայն 500,000 հայորդիներ, որոնցից 300,000 Հայաստանից։ Մնացածը միուս նախկին միության տարբեր հանրապետություններից և արտասահմանից։ Այսօր այս երևույթը ոչ միայն թանկ է Կոթի և Արցախի Շուշի ժողովրդի համար, այլ ամբողջ մեր հայ ժողովրդի համար, այս մեծ աշխատանքը, որ կատարել են, այս ես կարող եմ ասել մեր երկերի մեջ, որ ասում է արցունքն աչքերին ուրախություն, սա արցունքն աչքերին ուրախություն է, որ 78 տարի հետո հայրենիքի պաշտպանը, հայրենիքի զինվորը տեղ է գտնելու իր հայրենի հողում, իրենց հարազատների
Ես չէի ասի տխրության, արդեն նրանք վաղուց տխրել են, ուրախությանը պետք է չափ չլինի, որ իրենց հարազատն արդեն իրենց հայրենիքում տեղ է գտնում. Փառք ու պատիվ մեր հայրենիքի բոլոր պաշտպաններին, փառք ու պատիվ այն մեր զինվորներին, որոնք կյանքը զոհեցին հայրենիքի սահմանները անառիկ պահելու համար, և նրանք, ովքեր այսօր կենդանի են, անձինս երևի չեմ սխալվում, որ մեր Պետրոս Արտաշեսիչ երևի միակը լինի, որ պատերազմի մասնակից է, ակտիվ մասնակից 41 թվից մինչև 45 թիվը, փառք ու պատիվ բոլոր նրանց, ովքեր հաղթանակած վերադարձել են իրենց հայրենիք տուն և շարունակում են ռազմահինասիրական դասիրակությունը մեր մտածելին։ Եվ իմ խորին շնորհակալություն մեր Հայաստանի Հանրապետության վետերանական կազմակերպության ու կազմակերպությունների անունից այն նրանց, ովքեր կազմակերպել են այս վերին աստիճանի հուզիչ և ինչ որտեղից կներեք խոսքիս համար, ես արցունքն աչքերին ուրախանում եմ այսպիսի երևույթների համար, թող մեր բոլոր զինվորները գան իրենց հայրենիքի կրկում իրենց հանգիստը գտնեն։ Շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին։ Можно я тогда? Да, конечно. Я скажу по-русски, потому что я обращаюсь к самому тебе, к твоему батальону, к крымским властям. Я хочу сказать огромное спасибо вам от имени нашего народа, от имени присутствующих, потому что вы делаете огромное дело. Мы просто из-под земли вытащили память. Память о действительных героях, которые воевали и погибли за нас, погибли за наше будущее, погибли за наше новое поколение. Хочу, чтобы вы передали от имени нашего народа наше огромное спасибо властям Республики Крым, поисковикам и, конечно, вашего батальона во главе с Самвелом Аргуяном. Я хочу поделиться воспоминаниями, что в свое время я руководил поисковиками Крыма, когда был заведующим отделом Крымского обкома комсомола. Мы тогда находили сотни вот таких адресов по всему Советскому Союзу. Это очень благородное дело и для родственников, и для поколения, что память никогда не исчезает. Ничего не забытое, и мы всегда будем помнить героическое прошлое и нашего народа, и участников Великой Отечественной войны. Да, это была наша война, это была война нашего народа за сохранение нации. Вам большое спасибо. Спасибо вам, спасибо властям, спасибо поисковикам. Я бы хотел еще пару слов добавить про Республику Крым. Это действительно для армян как вторая Армения, потому что испокон веков, начиная с 8 века нашей эры, жили армяне. Причем города назывались в честь армян. Да, и до сих пор есть город Армянск, который раньше назывался Армянский базар, потом переименовали Армянск. Также знаменитый город Феодосия, Кафа, где родился наш великий соотечественник Айвазовский, Айвазян, Ванес Айвазян, 200-летие которого отмечали в 17 году. Я хочу сказать, чтобы вы знали, что мы там держим марку, армяне, да, держим марку, хотя там нас мало, почти 1-2% от населения, но с нами считаются, но с нами советуются. И знаете, что восстанавливаем все те храмы, которые 11 век, 12, 13 век нашей эры, наши армянские храмы, которые были годами разрушены, начинаем восстанавливать и начинаем наше армянство более и более поднимать на уровень, чтобы с нами не только местные и государственные власти, а еще и мировое сообщество знало, что там есть и будет наша диаспора армянская. И результат нашей деятельности, я вам скажу маленький эпизод, начиная с 2014 года, когда республика встала, не захотела, чтобы в Крыму веялись бендеровские вот эти флаги, которые сейчас
есть на Украине, которые были против наших вот именно в тему ребят, которые защищали эту землю и создали ополчение, народное ополчение, где в процентном соотношении от населения, от национальности, армяне составляли четвертое по процентному соотношению в ополчении. Так что спасибо еще раз. Вас еще надо. Դե ինչ մեր արարողակարգով հիմա ուրեմն նոյեմբերյանի հարազատները Բաղլումյանի կտեղափոխ են նոյեմբերյան, վաղը արարողը մենք կգանք նոյեմբերյան, միասին կվերահողարկավորեն և Շուշիի մեր մյուս օրը 20-ը չիսլա Сейчас тебе два, Эдика, как мы успеем. Как Андер, Андер, берем в арковорице на Казма Кирпен. Хорошо. Все. Шанаковорице.